Սարաչի միջազգային պատանիական հուշամրցաշարն է, նվիրված մեծ հաղթանակի 65-ամյակի և կրկնակի սովետականության հերոս Ներսոն Ստեփանյանի հիշատակի։ Ռուսաստանը ներկայացել է մեր մրցումներում 3 հավաքական թիմերով, իսկ Վրաստանը 2։ Մի հատ հավաքական թիմ Արցախից և 2 հավաքական թիմերով հանդես են գալիս մենք, ուրեմն Հայաստանի հավաքականները։ Ես ձեզ պետք է ասեմ, որ եթե անգամ 10-ից ավել պետություններ հավաքվեին այսօր Հայաստանում, նրանք չէին կարող են որակը և են ուժը ներկայացնեին, այն ինչ-որ, որ այսօր ներկայացրված է ստեղ այս հուշամրցաշարում Ռուսաստանի և Վրաստանի կողմից։ Համարվում են Ռուսաստանի և Վրաստանի մարզիկները, սամբիստները, ուժեղագույները աշխարհում։ Մերոնք նույնպես հնարավորություն ունեն, ես ասեմ, դուք ինքներդ կարող եք եզրակացնել, այս տարի մենք Եվրոպայի առաջնություններից արդեն նվաճել ենք 13 մեդալ, որից 2 ոսկի, 2 արծաթ և 9 բրոնզ, այսինքն մենք էլ հեշտ այդ ձևի չենք հանձնվի, մենք պետք է պայքարենք և ես համարում եմ, որ սա շատ ուժեղ մրցաշար է մեր հավաքականի համար, հատկապես որ հոկտեմբեր ամսին Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում տեղի ունենա աշխարհի առաջնությունը։ Աշխարհի առաջնությունից նման ուժերագույն թիմերի հետ մրցելը, դա ես համարում եմ մեր մարզիկների համար շատ մեծ պատիվ։ Впечатляюще, очень яркое ожидание, то есть я думаю, очень хороший турнир проводится, то есть на очень высоком уровне, и соперники очень хорошие, то есть ну, есть конкуренция, то есть с кем бороться. Чемпион России Саратова выиграл. Поборемся, победи сильнейший.